Ամերիկյան հեղինակավոր պարբերականներից մեկն անդրադառնալով ռուս-ամերիկյան հարաբերություններին նշել է, թե ինչպես կարող է նախագահ Բայդենը պայքարել Ռուսաստանի դեմ։ Նախագահ Բայդենը արտաքին քաղաքական իր առաջին խոշոր ելույթում կոչ է արել վերականգնել Ամերիկայի դաշինքները և ամրապնդել ամերիկյան դիվանագիտությունը։ Բայդենը նաև հայտարարել է, որ ինքը պայքարելու է Ռուսաստանի արտաքին ագրեսիայի և ներքին ավտորիտարիզմի դեմ։ Ըստ պարբերականի սկզբից նա պետք է ցուցադրի իր նոր մոտեցումը Վրաստանում, որը ռազմավարական նշանակություն ունեցող Սևծովյան տարածաշրջանի հիմնական օղակն է։ Վրաստանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից հարևան պետությունների ազգային անկախության և ժողովրդավարական զարգացման վրա հարձակման առաջին զոհն էր և ԱՄՆ-ի այս մերձավոր դաշնակցի դեմ Մոսկվայի ագրեսիան շարունակվում է մինչ օրս։ Վրացական ժողովրդավարությունն ամրապնդվեց 2020 թվականի հոկտեմբերին կայացած ընդհանուր ընտրությունների ժամանակ։ Վաշինգտոնն ու Բրյուսելը օգնեցին այն վերածել խորհրդարանական ժողովրդավարության։ Ժողովրդավարության մեջ նոր հաջողությունները ցուցադրելով նախկին վարչապետ և իշխող վրացական երազանք կուսակցության հիմնադիր Բիդինա Իվանիշվիլին հայտարարեց քաղաքականությունից հեռանալու մասին։ Երբ Իվանիշվիլին ներքաշվեց քաղաքականության մեջ, Վրաստանը մերձեցավ արևմտյան ինստիտուտներին, ստորագրելով ասոցացման համաձայնագիր Եվրամիության հետ, առաջնահերթություն տալով ՆԱՏՕ-ին անդամակցությանը և խորացնելով ԱՄՆ-ի հետ անվտանգության համագործակցությանը։ Վրաստանը նաև ձեռնամուխ եղավ ժողովրդավարական բարեփոխումների Եվրամիության որոշ անդամների հետ հավասար ցուցանիշեր գրանցելով այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են օրենքի գերակայությունը և կոռուպցիայի դեմ պայքարը։ Ազգային ժողովրդավարական ինստիտուտը սոցիոլոգիական հարցում է անցկացրել 2020 թվականի դեկտեմբերին։ Վերջինս ցույց է տվել, որ Վրաստանի քաղաքացիների 80%-ը կողմնակից է երկրի անդամակցությանը Եվրամիությանը, իսկ 74%-ը Վրաստանի անդամակցությանը ՆԱՏՕ-ին։ Արևմուտքի հետ ինտեգրվելու ցանկությունը սնուցվում է Մոսկվայի անվերջ սպառնալիքներով։ Վրաստանի վրա իշխանությունը հնարավորություն կտար Ռուսաստանին պահանջել տարածաշրջանային գերակայություն Անդրկովկասում և Սևծովյան տարածաշրջանում, սպառնալ Եվրոպայի և Ասիայի միջև կարևոր էներգետիկ և առևտրային կապերին և զգալիորեն սահմանափակել ամերիկյան և եվրոպական ազդեցությունը։ 2009 թվականին ԱՄՆ-ի հետ ձևավորած Վրաստանի ռազմավարական գործընկերությունը զսպում է Ռուսաստանի ագրեսիվ նկարտումները։ Թրամփի վարչակազմը ցույց տվեց Վրաստանի նկատմամբ ԱՄՆ-ի քաղաքականության շարունակությանը, ամրապնդելով երկրի պաշտպանունակությունը ռազմական տեխնիկայի, մասնավորապես ջավլին, հակատանկային կառավարվող հրթիռի մատակարարման միջոցով։ Պետք արտուղար Էնթոնի Բլինքենը ևս հայտարարեց, որ Վրաստանի համար ՆԱՏՕ-ին անդամակցության դռները դեռևս բաց են։ Վրաստանին այժմ անհրաժեշտ է իր ափամերձ գիծը պաշտպանելու համար ռազմածովային արդյունավետ ուժեր ստեղծելու գործում օգնություն, ԱՄՆ-ի ռազմական ներկայության կուտակում և ՆԱՏՕ-ին անդամակցության ավելի հստակ ճանապարհային քարտեզ։ 2020 թվականի նոյեմբերին Մոսկվան ամրապնդեց իր ռազմական ներկայությունը Հարավային Կովկասում։ Ադրբեջանի և Հայաստանի միջև կարճատև պատերազմից հետո, նշում է պարբերականը, Ռուսաստանն արդեն 2 ռազմաբազա ունի Հայաստանում և շարունակում է ռազմականացնել գրավյալ վրացական տարածքները։ Վրաստանի ռազմավարական մեկուսացումը կհանգեցնի Բալկաններում միջերկրական ծովի արևելյան և մերձավոր արևելքում Սև ծովը որպես կամուրջ օգտագործելու ռուսական ցանկության ուժեղացմանը։ Սև ծովում ռուսական ռազմական խմբավորման ակտիվ հավաքագրումը նախատեսում է նաև վերահսկողություն հաստատել ծովային ամենակարևոր ուղիների, ծովային տնտեսական գոտիների և էներգետիկ ռեսուրսների դեպի Եվրոպա տարածման վրա։ Վաշինգտոնի հաստատուն աջակցությամբ Վրաստանի մերձեցումը ՆԱՏՕ-ին կխոչընդոտի Ռուսաստանի ջանքերին, իր ուժն ու ազդեցությունը մեծացնելու համար և ազդանշան կուղարկի Հայաստանին ու Ադրբեջանին, որ նրանք նույնպես կարող են ազատվել Մոսկվայի խեղդող բռնությունից, եզրափակել է հոդվածագիրը։ Առաջին լրատվականը զրուցել է քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Պուտինը հայտարարել է, որ ոչ մի դեպքում և երբեք Դոնբասը չեն լքի։ Արդյոք սա ռուս-ուկրաինական լայնածավալ պատերազմի անոնս է։ Ոչ, լայնածավալ պատերազմի անոնս չէ։ Ուկրաինական կողմն ակտիվացել է, արևմուտքից էլ պնդում են Ղրիմը պետք է վերադարձվի, ռուսներն էլ պատասխանում են։ Լավրովն օրերս ասաց, ուզում ես խաղաղության, պատրաստվիր պատերազմի, դա չի նշանակում, որ հենց այսօր կանեն, բայց տրամադրություններն արտահայտում են։ Առաջիկայում ռուս-ուկրաինական բախման ականատես չենք լինի, մինչև Ամերիկայում Բայդենի իշխանությունը չամրանա, ոչինչ չի լինի, իսկ երբ Բայդենի իշխանությունը լիարժեք դառնա, իսկ դա կլինի մոտավորապես ամռանը, այդ ժամանակ կտեսնենք, թե դինամիկան ուր է գնում։ Հիմա պարզապես խոսում են, եթերային պատերազմ է։
Թուրքիան Ուկրաինային բայրակթարներ անօթաչուները խոստանում։ Բայրակթարը դարձրել են միջուկային զենք։ Որտա՞, ինչ է լինելու։ Գովազդ արեցին մեր ողորմելիների պատճառով։ Որքանով լարվածություն կա, որովհետև անընդհատ խոսվում է տարածաշրջանում նոր բախումների հնարավորության մասին։ Ամբողջական ու արմատական տեղաշարժ է հիմա։ Ամերիկացիները Մոնրոյի հայեցակարգից հրաժարվեցին, բայց հիմա դեմոկրատներն են եկել, որոնք գլոբալիստներ են։ Հիմա Ամերիկան նորից վերադառնում է եւ պարզ է, որ շատ հարցերի նշանակությունը փոխվում է։ Հայաստանում Ուկրաինայի դեսպանը հայտարարել է, որ իր երկրի կառավարությունը մտադիր է Հայաստանի հետ համագործակցության զարգացման նոր ուղիներ գտնել։ Ինչպես է գնահատում այս հայտարարությունը, երբ պատերազմի ժամանակ բավական սրվել էին հայ-ուկրաինական հարաբերությունները, հաշվի առնելով Ադրբեջան-Ուկրաինա մերձացումը։ Նորմալ է ամեն բան։ Ուկրաինան ոչ էլ պատերազմը սկսել է, ոչ էլ պատերազմի ճակատագիրն է որոշել։ Պատերազմն ավարտվել է եւ հիմա Հայաստանին արմատական վերակառուցման, վերականգնման, վերափոխման եւ արագ տնտեսական զարգացման հնարավորություններ են պետք։ Դրա համար այդ տեսանկյունից նորմալ եմ գնահատում այդ հայտարարությունը։ Պատերազմը 30 տարվա զարգացումների արդյունք էր։ Հիմա պետք է փոխել մոտեցումները, նոր հարևաններ, նոր բարեկամներ գտնել։ Այդ համատեքստում պետք է դիտարկել նաև Ուկրաինան, որը տնտեսական որոշակի հնարավորություններ ունի։ Մեզ էլ շուկա է պետք, եթե որոշել ենք մոդեռնիզացվել։ Ուզում եմ ասել, պետք չի ամեն ինչը կապել նրա հետ, ինչ եղավ։ Շատ ավելի կարևոր է, թե ինչ է լինելու։ Այս համազգային ճգնաժամային վիճակից ո՞նց ենք դուրս գալու։ Ասում ենք Ուկրաինան զենք է վաճառել Ադրբեջանին, բայց եղել է դեպք, որ մենք զենք ենք ուզել գնել, Ուկրաինան չի տվել։ Քննադատվում է, որ պատերազմի օրերին Ուկրաինան իրեն շատ իներտ էր պահում, որևէ կերպ չդատապարտեցին Ադրբեջանի ռազմական հանցագործությունները։ Իբր նրանք հալ ունեն, Ուկրաինայի գլխավոր խնդիրը Ղրիմն է, Դոնբասն է եւ Ռուսաստանը, որը ամենօրյա սպառնալիք է իրենց համար։ Իրենք իրենց խնդիրներով են տարված, մեր հարցն իրենց համար կողքից ինչ որ հարց է։ Ամեն մեկն իր հայեցողությամբ է աշխատում։ Հիմա մենք մի շատ կարևոր խնդիր ունենք։ Շատ արագ պետք է մեկուսացումը հաղթահարել։ Երկրորդ՝ արդիականացնել արդյունաբերությունը, գիտությունը, կրթությունը եւ նոր չափորոշիչների մեր աշխատանքը։ Ինչ ենք անելու, ամբողջ աշխարից խռոված ենք մնալու։ Մեր գողապետությունից պետք է հայությունը նեղանա, ոչ թե այլ երկրներից։ Բացի այդ, եթե Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերն է, Ուկրաինան էլ Ռուսաստանի թշնամին է։ Այդ դեպքում շատ մեծ նշանակություն ունի, թե ով ում հետ է աշխատում։ Մենք միշտ պետք է նկատի ունենանք, որ մենք այն վիճակում ենք, որ աշխարհով մեկ սփռված է հայությունը, այդ թվում Ուկրաինայում։ Հիմա Ուկրաինան Հայաստանի հետ տնտեսապես հարաբերվելու խնդիր ունի։ Եթե մենք մերժում ենք այս կարգի պետություններին, որոնք երկրորդական, երրորդական դեր էլ չեն ունեցել պատերազմում, մենք հեռու չենք գնա։ Նաև պետք է հիշենք, որ Ղրիմը լավ է լինի ցանկացածինը, քան թուրքերինը, բայց եթե ռուսներն ու ուկրաինացիները չկարողանան լեզու գտնել, կարող է եւ անցնել Թուրքիային։